առարկում եմ ձեր գործողությունների դեմ 3 միլիոն եւ 1 միլիոն դոլար կաշառք ստանալու համար մեղադրյալներ Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի գործով դատախազ Գևորգ Բաղդասարյանը դժգոհեց տատավոր Աննա Դանիբեկյանի այն գործողություններից, որով նա առանց նիստ հրավիրելու Քոչարյանին երկրից բացակայելու թույլ տվություն է տվել նախ նոեմբերի 29-ից դեկտեմբերի 5-ը, ապա դեկտեմբերի 6-ից դեկտեմբերի 13-ը։ Ինչի մասին է խոսքը։ Ինչու է դատարանը դատավարական վարույթային բնույթի հարցերը լուծում դատական նիստերի դալիճից դուրս աշխատասենյակում խափանման միջոց գրավի պայմաններից մեկը կառավարության որոշման համաձայն սահմանահատման արգելքն է։ Դուք խափանման միջոցը փաստացի չեզոքացնում եք դատական նիստերի դալիճից դուրս։ Ինչու եք Ռոբերտ Քոչարյանին անում դատական նիստերի դալիճից դուրս, Արմեն Գևորքյանին դատական նիստերի դալիճում։ Քանի որ սա վարույթային հարց է, դատախազը նշեց, ակնկալում է դատարանի պարզաբանումը։ Ի պատասխան, սակայն դատավորն ասաց, պարտավոր չէ որևէ պարզաբանում ներկայացնել։ Եթե դատարանը բավարար է համարում սահմանահատումը թույլատրելու համար կողմի ներկայացված հիմքերը, ապա թույլ տվություն կարող է տալ նաև առանց դատական նիստի, նաև հաշվի առնելով հարցի հրադադարությունը։ Այդ դրա նպատակով դատարանը հարկ չի համարում առանձին նիստ հրավիրել, դրա նպատակը հարմարությունը չի տեսնի։ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել գրավը 2 միլիարդ դրամի չափով։ Դատական այս նիստին նա չէր մասնակցում։ Նրա պաշտպան Հովհաննես Խուդոյանը նշեց, իր պաշտպանյալը առողջական խնդիրներ ունի, անաշխատունակ է, ապա դատարանին ներկայացրեց բժշկական փաստաթուղթը։ Երկրից իր պաշտպանյալի բացակայելու միջնորդություն ուներ նաև Արմեն Գևորքյանի պաշտպանը։ Դատավորն ասաց, կծանոթանա հիմքերին և համապատասխան լուծում կտա։ Դատախազը առարկություն ներկայացրեց կրկին պնդելով, որ միջնորդությունը նիստից դուրս քննարկվել չի կարող։ Դանիբեկյանը մեղադրող կողմին ներկայացված նյութերին ծանոթանալու ժամանակ տվեց, տեղեկացնելով կարող են դիրքորոշումը գրավոր ներկայացնել։ Հաջորդ նիստը տեղի կունենա դեկտեմբերի 13-ին։ Տաթև Խաչատրյան, Դավիթ Մաշկալյան, Լուրեր։